ես 6 ամիս օր ու գիշեր աշխատել եմ, նայել եմ նյութեր, նայել եմ տարբեր բաներ, այո, 6 ամիս դա օր ու գիշեր ա եղել, այսինքն հանգստյան օր ես չեմ ունեցել։ Ու գումարած դրան նկարահանումները, որը մոտ 2 ամիս տևեց։ Ես ուրիշ բաների վրա էի ավելի կենտրոնանում, այսինքն տղամարդու մտածելակերպի էության վրա, քան այն մնացած իմ կերպարները, որոնց հա երաժշտությունը շատ արագ ու շատ շուտ ձեռք եմ բերել ու դա ինձ օգնել է։ Ես սա երևի միակ այն դեպքերից էր, որ ես ավելի կենտրոնացած էի հենց այդ սիրո վրա, տղամարդու բնավորության, տեսակի, էության վրա, թե ոնց կարա մարդ այդքան սիրի իր երկիրը եւ չչարանա։ Հա։ Փորձի երևի մեծ մեծ սիրտ պետք է մարդ ունենա ու մեծ ուժ, որ ընդունի իր սխալները։ Ինքը երևի իմ ճանաչած, չգիտեմ, քաղաքական գործիչներից այն քչերից է, որոնք ընդունել են իրենց արած սխալները ու փորձել են ուղղեն։ Մենք մը հաճախ տեսնում ենք, որ ինչ որ այդ թեմամ չեմ ուզում լավ շատ խոսել այդ թեմայով, բայց մարդը մարդ էր, այսինքն դու իրան հավատում էիր։ Ինքը իմ համար լրիվ ուրիշ տեղ ունի իմ կյանքում ու շատ ուրախ եմ, որ կարողացա ինչ որ չափով ես իմ լուման ունենամ այդ ֆիլմը ստեղծելու մեջ։